Անդելիկ ԵՏՄ-ը ներկայացնում է հայ քաղաքական գործիչների մանկության լուսանկարները։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Նեյրա Զոհրաբյան։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Վահե Էնֆիաջյան։ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյան։ Ժառանգության կուսակցության հիմնադիր Ռաֆի Հովանեսյան։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյան։ Սփյուռքի նախկին նախարար Հրանուշ Հակոբյան։ Քաղաքական վերլուծաբան Ստյոպա Սաֆարյան։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Շուշան Պետրոսյան, Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյան, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Սերժ Սարգսյան։